Գավառի տարածքային բաժանմունքի պատանի երկրապահները դրսում պատվի են առնում եկամավարչության փոխնախագահին, ապա Կարմիր գյուղի արվեստի դպրոցի դահլիճ են բերվում հայոց երախորդ դրոշները, հնչում են օրներգն ու եկամա հիմնը։ Ներկաները մեկ րոպե լռությամբ հարգանքի տուրք են մատուցում հայրենիքի համար իրենց կյանքը զոհած հայորդիների հիշատակին, ապա տերունական աղոթք է հնչեցնում Տեր Կիրակոս Վարդապետ Դավթյանը։ Եվ մի տան իրս մեզ իփորձություն այդ ֆրկիազը զիջարել, զիքոյ արքայություն և զորություն և քար հավիտյանս ամեն, ըս գործս ձեռած մերոց ուզի ղարայի մեզ տեր, և ըս գործս ձեռած մերոց հաջողյա մեզ ամեն։ 1992 թվականի նոյեմբերի 28-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հրամանով կազմավորվեց 5-րդ բրիգադը, բաղկացած ռետանային 2 դիվիզիոնից և 7 գումարտակից։ Անցել է ուղիղ 25 տարի։ ԵԿՄ-վարչության նախագահ գեներալ լեյտենանտ Մանվել Գրիգորյանի նախաձեռնությամբ մայրաքաղաք Երևանում և մարզերում տարիներ շարունակ մեծ արարողակարգով նշվում է բրիգադի տարեդարձը։ Կարմիր գյուղում ևս ԵԿՄ Գավառի տարածքային բաժանմունքի նախագահ Աշոտ Գասպարյանի ջանքերով կազմակերպվել էր միջոցառում, նվիրված բրիգադի կազմավորման 25-ամյակին։ Զորավար Մանվել Գրիգորյանը անունից ողջունում եմ ձեզ, ցանկանում եմ ձեզ գալիք նոր տարիներ ծուցումը շնորհավորել, որտեղ էլ կարող չանդիպենք այս տարվա մեր պայցավին այնտեղս, որոնի ցանկանում եմ երջանկություն դնում երկինք, ինչպես որ կաք, երջանիք, մեր սիրելի մայրեր կանայք, իրենք միշտ կանանցի և գեղեցիք։ Փառք ու պատիվ այն տղաներին, որոնք այսօր չկան, և իրենց տնողներին, որոնք հերոս տղաներ տնեցին, դաստիարակեցին, և այս մեր հայկական հողերը պաշտպանեցին։ Ավերջ փառք, ես ուզում եմ ասեմ, որ մեր զորավար Մամուլ Գրիգորյանը իրոք մեծ ուշադրություն է դարձնում մատած սերունդի դաստիարակությունից մինչև այն մեծերին, որոնք որ այսօր կան մեր կողքիներ, մեր երասերուն երկրապաների, իրոք մեր երեխաները պետք է ճիշտ դաստիարակություն ստանան։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության 5-րդ բրիգադի կազմավորման 25-ամյակի կապակցությամբ տեղի ունեցավ պարգևատրման արարողություն։ Հանձնվեցին ԵԿՄ 20 և 25 օբելյանական, երասերուն երկրապահ, մարտական ծառայություն, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարություն, 5-րդ բրիգադ 25 տարի օբելյանական մեդալներ, ԵԿՄ ուշամեդալներ, պատերազմի մասնակցի վկայականներ, Վազգեն Սարգսյան պատվոգրեր։ Միջոցառմանը ներկա էին Գեղարքունիքի փոխմարզպետ Կարեն Հակոբյանը, ԳՊ ռեկտոր Զաննա Հակոբյանը, Գավառի ոստիկանապետ Արմեն Քոչարյանը, Գավառի զինկոմ Արմեն Հովսեփյանը, պաշտոնատար Այլանձինք, համայնքների ղեկավարներ, կրթության, ոստիկանության, Քյավառ հեռուստաընկերության, փրկարար ծառայության աշխատակիցներ, ազատամարտիկներ, զոհված ին ծառայողների հարազատներ, քարոյա պատերազմի մասնակիցներ, աջակից կառույցների ներկայացուցիչներ։ Ընդհանուր առմամբ միջոցառման հրավիրված 90 մասնակիցներ արժանացան պարգևների, հետմահու 2 մեդալ էլ հանձնվեցին զոհվածների հարազատներին։ Միջոցառման ընթացքում գեղարվեստական կատարումներով հանդես եկան պատանի երկրապահները։ Տիգրան Վակիմյան, Արփիկ Կակոյան, Արման Պետրոսյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։